Ողջույն, սիրելի վաղարշապատցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը։ Մեր թիմը փորձի եւ երիտասարդության համադրություն է, դուք ձեր աչքով կարող եք տեսնել եւ համոզվել դրանում։ Մեր նվազագույն խնդիրը քաղաքացիական պայմանագիր կոչվող այդ խմբակին իշխանազրկելն է, իսկ առավելագույն նպատակը քաղաքային իշխանության կառավարման ղեկը ստանձնելն է, որպեսզի մեր բազմաթիվ ծրագրերը կարողանանք կյանքի կոչել։ Իսկ մենք Վաղարշապատ խոշորացված համայնքի հետ կապված իրոք շատ մեծ ծրագրեր ունենք, մասնավորապես ձևավորելու ենք տրանսպորտային նոր համակարգ, լուծելու ենք փողոցների լուսավորության խնդիրը, կանաչապատման հարցը, ասֆալտապատման հարցը, նաև այս ձեր բակերը մենք տեսնում ենք, շրջում ենք, շատ անմխիթար վիճակում է ասֆալտը։ Եվ ինձ շատ հոգեհարազատ հարցը, թափառող կենդանիների, անտուն կենդանիների հարցն ենք լուծելու, միջազգային փորձի վրա հիմնվելով և հնարավորինս կարճ ժամկետներում։ Նաև ես այստեղ տեսնում եմ շատ երիտասարդ աղջիկների, մայրերի, կանանց, ձեզ համար էլ շատ լավ դրույթ ունենք մեր ծրագրում։ Մենք մանկապարտեզները անվճար ենք դարձնելու, սրանք եկան և վճարովի դարձրեցին, ինչպես նաև Երևանում եկան ու ամեն ինչ թանկացրեցին, վճարները բարձրացրեցին, համոզված եղեք, որ եթե հանկարծ իրենք նորից այստեղ վերցնեն իշխանությունը, նույն բանը նաև ձեզ մոտ են անելու, խաբելու են ձեզ, լավ-լավ խոստումներ են տալու, բայց գալու են և ամեն ինչ թանկացնելու են։ Այնպես որ ես ձեզ խնդրում եմ չհավատալ իրենց, նաև մենք սատարում ենք Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն, մենք կանգնած ենք ապօրինի հետապնդման ենթարկվող մեր սրբազանների կողքին։ Այդ նպատակով նաև Էջմիածնում ստորագրահավաք ակցիա իրականացրեցինք, հազարավոր էջմիածինցիներ միացան մեր ստորագրահավաքին, համոզված եմ, որ ձեզանից էլ միացածներ կլինեն, որովհետև մենք անձամբ հազարավոր էջմիածինցիների հետ ենք շփվել դեմ առ դեմ, բակերում, փողոցներում, այգիներում, տուն առ տուն, այսպես պտտվելով, ծանոթացել եմ ձեր խնդիրներին, ծանոթացել եմ ձեր առաջարկներին, լսել եմ ձեր առաջարկները, ընդունել ենք դրանք։ Հարգելի վաղարշապատցիներ, այս ընտրությունները բացի տեղական լինելուց նաև համապետական նշանակություն ունեն։ Դուք պետք է գիտակցեք, որ ձեր քվեն շատ կարևոր է, որովհետև դուք ձեր քվեով նաև նպաստելու եք ոչ միայն իշխանությունը փոխվի Վաղարշապատում և դրական փոփոխություններ լինեն այստեղ, այլ նաև համապետական մասշտաբով այս Վաղարշապատի ընտրությունները պետք է դառնան նախերգանք, որպեսզի փոխվի իշխանությունը։ Այնպես որ, սիրելի վաղարշապատցիներ, գնահատեք ձեր քվեն, անպայման մասնակցեք ընտրություններին, ոչ մի դեպքում ձայն չտաք ՔՊ-ին և նրան կցված խմբակին, որը ընդդիմադրի անվան ներքո ուզում է ձեզ խաբել և ինչպես Երևանում, գալ այստեղ և այդ ձեր ընդդիմադիր ձայները, ձեր ընդդիմադիր քվեները տանել և այսպես նետել քաղաքացիական պայմանագրի ոտքերի տակ ու ավելի ՔՊ լինել, քան հենց ՔՊ-ն ինքն է։ Այնպես որ, սիրելի վաղարշապատցիներ, միացեք, որ փոխենք։ Միացեք։ Որ փոխենք։ Միացեք։ Որ փոխենք։ Միացեք։ Որ փոխենք։